Շուտով միասին վերջ ենք տալու պառակտմանը, Երևան կենտրոն քրեակատարողականից հայտարարել է բարերար Սամվել Կարապետյանը։ Հրապարակվել է նրա նամակի 6-րդ մասը։ Կարապետյանը հիշեցրել է, թե ինչպես է Հայաստանի գործող իշխանությունը սևերի և սպիտակների բաժանել հասարակությանը։ Հերոսներին, գեներալներին, գիտնականներին, ամբողջ էլիտային դասել է սևերի շարքը։ Հարգանքի արժանացած տարբեր իրենց ընտանիքների հետ հալածվեցին, ստիպված լինելով լքել կամ չվերադառնալ իրենց հայրենիք։ Շատերին անձամբ եմ ճանաչում, և նման վիճակում հայտնված անձանց անունները կարելի է երկար թվարկել։ Հաջողվեց բոլորին հանել բոլորի դեմ։ Քաղաքական ուժերն սկսեցին պայքարել միմյանց դեմ, մի կողմ թողնելով գլխավոր չարիքը։ Սակայն ժամանակն ասում է իր խոսքը և անում իր գործը։ Սևերը սկսեցին սպիտակել, իսկ սպիտակները, որոնք այժմ ժողովրդի մեջ փոքրամասնություն են, վստահ եմ, որ կարճ ժամանակ հետո բոլորի համար շոշափելիորեն կմնան ընդամենը մի փոքրիկ խմբակ։ Չնայած նույնիսկ դա է ինձ ցավ պատճառում, քանի որ բաժանումներից, պառակտումներից սկսվեց մեր ամենադժվար շրջափուլը։ Շուտով միասին վերջ ենք տալու պառակտմանը։ Պայքարելու ենք։